Բարև ձեզ, ողջույն, սիրելի հայրենագիցներ, այսօր անգամ միևս մենք կմիանանք և այսօրվա մեր նյութն է Արևմտյան Հայաստանի հայանուն թշնամիները։ Ուրեմն ինչպես գիտենք հարազատներ, որ Արևմտյան Հայաստանը առաջինորեն իսկ Արևմտյան Հայաստանի հարցը ինչ-որ թնջուգային հարց դարձած է բազմաթիվ կողմերու համար։ Այնինչ որ ցկդում կար միշտ, որ Արևմտյան Հայաստանի հարցը վերացվի, գոյություն չունենա, սկզբնական օրերին, այսինքն դագավին առաջին համաշխարհային պատերազմ դեղի չունեցած, այդպես ցկդում կար երիտ թուրքերու կողմը, որոնք դեռ կպատրաստվեին 1908-ին մտնել Կոստանդնուպոլիս, որ 1909-ին հեղաշրջում գադարեին իրակորձեին Սուլտան Աբդուլհամիդի դեմ, ստանցնեին իշխանությունը, արդեն իրենք համակորձակցության մեջ էին նույնիսկ հայկական գուսակցություններու հետ։ 1907-ին Վիեննայի մեջ դաշնակցությունը, հայ հեղափոխական դաշնակցությունը, որ այսօր կոչվի այնադեն դաշնակցական գուսակցությունն էր, ուրեմն իր համակումարի ընթացքին, գադարելով իր խոստումները երիտ թուրքերու, իրենց դաշնակից բարեկամական հարաբերություններու մեջ եղած երիտ թուրքերու խոստումները, որոշում կգայացնեն փավարարվիլ Կովկասյան ծրագրով, այսինքն Կովկասի Հայաստանի, Ռուսահայաստանի գայացման և մշակման ծրագրով։ Այդ օրը զորավար Անդրանիկը 3 օր պայքարել է հետո դուրս գուկա համակումարեն և գսե արդեն կարծեք թե Արևմտյան Հայաստանը ծախված էր։ Ուրեմն Արևմտյան Հայաստանի հարց կար միշտ համաշխարհային պատերազմի առաջ, համաշխարհային պատերազմի ընթացքին իհարկե Արևմտյան Հայաստանի տարածքներու վրա ողջ հայությունը ահրելի դաժան չարթերու ենթարկվեցավ, մեկ խոսքով ցեղասպանության, իսկ մնացածը բռնի դեղահանում, որպեսզի արմատախիլը լար այդ ժողովուրդը, իր արմատներեն այդ բնիկ ժողովուրդը զրգվեր և ոչնչացվեր։ Նույնիսկ խաղաղության վեհաժողովի ընթացքին, որու գլխավոր մասնակիցները մեկն էր բրիտանական պատվիրակության անդամ, կարևոր անդամ, այսպես ճանաչված Lawrence of Arabia, Արաբիայի Լորենսը, թեմ էր ովև է հադուկ կարգավիճակը դալու Արևմտյան Հայաստանի տարածքներու վրա հայության, և թշկոհ էր, որ թուրքերը ճամփորդեցին իրենց գործը մինչև ավարտին չիպերին։ Այդ թշկողությունը հստակորեն ինքը արդահայտած է 1919-ին հենց վեհաժողովի կումարման ընթացքին, ամերիկացի լրագրողի հետ կատարած իր հարցազրույցի ընթացքին, որը մեր ափսոս հայկական մամուլը շատ մագերեսային ձևով կներկայացնի, միայն շեշտելով այն գետի վրա, որ Lawrence of Arabia ասաց է հայերը զզվելի ժողովուրդ են։ Բովանդակության մեջ այդ հարցազրույցի արդեն շատ բան կա այն թավադրության մասին, որ արդեն կսկսեր և ուներ իր սկիզբները, իր արմատները Արևմտյան Հայաստանի նկատմամբ, Հայաստանի նկատմամբ։ Բադահական չէր նաև, որ երբ որ Ուդրո Ուիլսոնը իր իրավարար վճիրը հայտարարեց 22 նոյեմբերին, առաջին հրապարակային բացահայտ թեմ կանգնողը եղավ Հայի Մոյզմենը, որ այնադեն սիոնիստ համակումարի հաջորդ նախագահը պիտի ըլլար շուտով։ Բադահական չէ նաև, որ այսօր Իսրայելի պարլամենտի բադի մուտքի բադի վրա կրված է, որ Իսրայելի սահմանը Եփրադեմ մինչև Նեղոս է, Եփրադը մենք գիտենք արմատները, ապուն, մայր աղբյուրները ուրտեղ են գուքան, Էրզրում են և ավելի խորը Արևմտյան Հայաստանի մեջ։ Մեկ խոսքով
Արևմտյան Հայաստանի շուրջ բազմաթիվ խնդիրներ կան եւ այդպես չէ, որ միջազգային ընտանիքի անդամ բեդություններ, ինչ որ արդակնորեն մեկ բեդություն Երևան, բայց այդ բեդություններու մեջ կան հոսանքներ, օրինակ Անգլիո արտգործնախարարությունը իր ներկայացած արցանակրության մեջ կնախադեսեր մեծն Հայաստան կարդեսով ներկայացած էր Փարիզի վեհաժողովին 1919-ի հունվարին ի վեր այդ տեսակ արցանակրությունով ներկայացած էր, բայց մյուս կողմեն Լորենսով Արաբյան դարբեր դրամատրություններ ուներ Արևմտյան Հայաստանի մասին։ Ուրեմն այդ թավատրությունները Արևմտյան Հայաստանի նկատմամբ արմատները շատ հին են եւ ընդհանրապես դնորինված են արդակին ուժերու կողմը, կորզատրված են դեղական ցերկերով եւ շատ անգամ հայերու կողմը, ափսոս։ 1919-ին օրինակ, երբ արդեն հստակացած էր, որ Հայաստան բեդություն պիտի գոյություն ունենա, որպես Փարիզի վեհաժողովի արդյունքները մեկը, արդեն հիմքերը գային, ուսումնասիրությունները դեղի ունեցած էին, բանակցությունները կատարված էին, Պողոսյան Վարպաշան 1916-ին ի վեր արդեն պայմանավորված էր թաշնագից ուժերու, գլխավոր ուժերուն հետ, եւ որ 1919-ին վեհաժողովը սկսավ կամ պիտի սկսվեր նախապատրաստությունները գլարգոր, հանգարց երկրորդ արևմտահայության համակումար որոշվեցավ դեղի ունենալ Երևանի մեջ, որ ըստ երևույթին պիտի քննարկեր արևմտյան Հայաստանի հայության ցեղասպանությունը, փրկված կամ փախստական հայությունը, որ ապավինած էր արևելյան Հայաստան, Ռուսահայաստանի տարածքներին ներս գտվեին մոտ 300 000 հոգի, ըստ երևույթին, այսինքն ինչ որ հայտարարվեցավ այդ համակումարի համար, որ այդ քաղաքտականներու իրավիճակը քննարկել եւ անոնց վերադարձը իրենց հայրենիք, այդ խորտակրի դակ գումարվեցավ այդ երկրորդ համակումարը, բայց իսկության մեջ դուրս եկավ, որ լրիվ արևմտյան Հայաստանի իրավունքները քաշել դեպի Ռուսահայաստան եւ այդտեղ օրվա իշխող իշխանություններու ցերքը, ինչ որ Հայաստան բեդություն պիտի ըլլապան պիտի լա, արևմտահայերը պետք է որ անդեսվին եւ այդ իրավունքները պետք է որ քաշվեին, մեկ խումբի մը ասենք, սխալ չի հասկանանք այստեղ, թողնար արևելյան Հայաստանի վերակրված իրավունքներ, բայց այդպես չէր, խումբի մը ցերքը պետք էր կոնտրոլը լար այդ իրավունքները, պետք է չէր որ իսկական հայերու եւ հատկապես արևմտահայերու ցերքը անցնեին այդ իրավունքները։ Որոշ քաղաքական գողնորոշում ունեցող կուսակցության դեսկի դակ գերբարի մեջ ներգայացող հայկական անուններով, ամեն լոզունքներով իրենց կոնտրոլի դակ պետք էր լայն այդ բոլորը։ Եվ այդ համակումարը, երկրորդ արևմտահայության համակումարը դեղի ունեցավ առանց արևմտահայերու, դարօրինակ է, չէ՞։ Այնինչպես գլա, որ արևմտյան Հայաստանի մասին համակումար դեղի ունենա, բայց արևմտահայերը այնտեղ չեն, օրինակ Պողոսյան Վարպաշան մերժեց, որ պետք չուներ այդ համակումարին, ինքը գիտեր ինչ կաշխատի Փարիզի վեհաժողովի մեջ, նույնպես Զորավար Անդրանիկը մերժեց ներգալալ, իրենց որոշումով չէր այդ համակումարը, մեկ խոսքով։ Ուրեմն արևմտյան Հայաստանը այսօր, եթե մոդենանք աշխարհակաղակական հասկացողությամբ արևմտյան Հայաստանի կարևորության, եւ մանավանդ այսօր Սուրյո մեջ դեղի ունեցած այդ 8 դարվա մոտ 8 դարվա համաշխարհային պատերազմի անցուդ հարցերուն հետ, եթե փորձենք հասկանալ արևմտյան Հայաստանի հարցը, շուտով մենք արդեն կհասնենք այն եզրակացության, որ 100 տարի հայկական հարցի եւ որ կգետրոնանա արևմտյան Հայաստանի
իրավունքներու վրա բացակայումը կամ անդեսումը ծրագրված առարկ մներ, ծրագրված մոդեցում մներ, որպեսի տարածաշրջանի մեջ գայունություն և խաղաղություն դեղի չունենա։ Այդ խաղաղության և գայունության փանալին գաղտնապարը Արևմտյան Հայաստանի վերականգնումն է։ Ուրեմն, համաշխարհային այն ուժերը, որոնք թեմ են թե տարածաշրջանի, թե աշխարհի մեջ, քան որ իրար հետ կապ ունին, խաղաղություն և գայունություն հաստատելու, թեմ են Արևմտյան Հայաստանի նկատմամբ ոյ և վերլուրջ քաղաքական աշխատանքի։ Արդակին ուժերու նպատակները հստակ են։ Գա մեկ մաս, որ կխոսի էզոտերիկ մոդեցումներու մասին, գա մյուս մաս, որ կխոսի աշխարհի մեկ միապևեր իշխանություն գնքելու մասին, հայտնի են այդ ծրագրերու նպատակները, որոնք հստակ գսեն, որ հայությունը պետք է վերցվի, որպեսի նման իշխանություն առաջանա, հստակ է, բայց հայ գործիքներում նպատակը ինչ է, որոնք օրնի փուն Արևմտյան Հայաստանի իրավունքներու թեմ կաշխատեն։ Ասինք, 1907 է իվեր, 1927-ին նույն գուսակցությունը, այս անգամ Սևրի Թաշնակրի մեջ վերակրված բոլոր հայկական իրավունքները գզերոյացին են, քյուրդերու հետ պայմանագրությունը ստորագրելով, այդտեղ երկրորդ գետի մեջ հստակ կսեն, որ Սևրի Թաշնակրի մեջ նախադեսված հայկական տարածքներու նկատմամբ իրավունքները զերո են և ոչինչ են, անիմաստ են, իզորու չեն։ Այսպես շրայլորեն և գարձեք իրենք են դերերը այդ իրավունքներուն, ովքեր շրայլապար այդ իրավունքները գպաշխեն ուրիշներուն։ Վերջերս Սևրի Թաշնակրի 98-րդ դարետարցի արդիվ նույն գուսակցությունը իր պաշտոնական օրգանի մեջ, այս անգամ Սևրի Թաշնակիրը գնվիր է Հայաստանի Հանրապետության։ Ճիշտ հասկնանք, Սևրի Թաշնակիրը որքան ադեմ, որ հայերու ցերքն է, վտանգ չի գա, լա արևելահայերեն, արևելահայաստան կամ արևմտահայաստան, բայց նպատակը ինչումն է, որ միշտ պետք է խեղաթյուրված վիճակի մեջ լա Արևմտյան Հայաստանի նկատմամբ տարված ոևէ գործունեություն։ Հայաստանի Հանրապետությունը իր բարձրակույն պաշտոնական մագարտակով բազմիցս հայտարարած է և ճիշտ է իր հայտարարածը, որ միջազգային օրենքով և օրինական ըմբռնումով Հայաստանի Հանրապետությունը ոչ մի բանչադիրական մոդեցում չունի Արևմտյան Հայաստանի տարածքներու նկատմամբ, լա Թուրքիո դիմաց, լա աշխարհի դիմաց։ Ինչու այդ շփոթությունը և ապակողմնորոշումը երկու կմեմը կփորձվի հաստատվին հայկական իրողության մեջ և հայերու ցերքերով։ Ուրեմն, գրջադելու համար Արևմտյան Հայաստանը միշտ դարձած է պրոբլեմատիկ հարց արդակին ուժերու համար, որոնք ունին իրենց նպատակները, և ափսոս, որ այդ արդակին ուժերը հլու հնազանդ ցերքեր և գործիքներ ունին հայկական թաշտեն ներս, որոնք ունին հայկական անուններ։ Հիմա վերջը վերջո անունը հայկական է, բայց մենք չենք գիտեր, որքանով հայկական է։ Հա, հասկանանք, որ դոնմե թյուրքեր կային, բայց արդյոք դոնմե հայ չգա, պետք է ուսումնասիրել, քան որ առարկները այդպես ցույց կտան։ Եվ որ ասկատավ առարկներու գանցնին ոմանք, իրավունք ունենք կասկածի տակ տնելու, որ ինչքանով կնպաստեն հայկական քերակույն շահերուն։ Ուրեմն, Արևմտյան Հայաստանի կառավարությունը, Հանրապետության կառավարությունը կամ պետական կառույցները, որոնք սկսան 2004-ի Շուշիի մեջ ազգային խորհրդի, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հրճագակրով, և հետո ընդանալով և զարկանալով
աշխատանքի թափը հասավ մինչև 2011, որ պետք էր pedagogական կառույցներ արդեն ստեղծվեին, եւ 2014-ին եղավ առաջին ընտրությունները ազգային ժողովի, այնա դեն գդիրեր այսպես հայրենասիրական, եղբայրական, իրար հանդեպ վստահության մտնոլորտի մեջ դրամատրություն, որ ինչքան շատ մարդ կան միանան այդ պետականաստեղծ աշխատանքին, ողջունելի էր։ Բայց դուք միսեք, որ արդեն այդ հանգրվանեն ի վեր ծրագրված սբրտած էին որոշ անձեր եւ մարդիկ այդ կառույցներին ներս։ Նորեն անգամ եւս որպեսի կոնտրոլի տակ բերեն այդ կառույցները։ Հանգարց լուրջ եւ իրական աշխատանքներ չերթան այդ ուղությամբ։ Ուրեմն այդ մարդիկը թաքնված, ոմանք ինքնակլուխ աշխատեին, ոմանք ծրագրված եւ գազմագերված ձևով, աջաբարողները շուտով դիմակազերծվեցան հենց 2014-ին, երբ որ առաջին ազգային ժողովի ընտրությունը եղավ եւ 64 պատգամավորներ ընտրվեցան, իհարկե դրամապանականորեն այդպես հետո պետք էր նոր ընտրյալ ազգային ժողովը ընտրեր նախագահ, երբ որ ընտրեցին բարոն Արմենակ Աբրահամյանին, հանկարծ այդ սբրտած թավաթիր անցերեն մեգը ոտքի կանգնեցավ, ասավ, չէ, ես պիտլամ նախագահը, նույն այդ կոնտրոլը իրեն ձեռքը պետք է լայի մղումով եւ ցկտումով, շուտով իհարկե օրենք կար, կանոն կար, պետք էր որ կորձեր այդ անձը, մնաց դուրս եւ շուտով իր տանը խոհանոցին մեջ ինքը իր գինը եւ մեգնգեր հայտարարեցին երկրորդ արևմտյան Հայաստանի կառավարությունը։ Այսպես կամ ես կդիրեմ, կամ կբաժնեմ։ Այդպեսով ոտքի կանգնեցան pedagogական կառույցները իրենց սկզբնական շրջանը, շուտով այդ 64 պատգամավորները հետս-հետե սկսան նվազիլ, բայց մինչ այդ լավ աշխատանքը գար, որ կընթանար եւ հաստատ ծևով, որ ովևէ գասկատ չընդունիր, անալ քաղաքացիության կրանցումներու աշխատանքներ, արևմտյան Հայաստանի քաղաքացիներու կրանցման գործընթացներ, որ շատ կարևոր հանգամանքն է եւ մեր աշխատանքներու հիմքերեն մեկն է՝ ինքնությունը հաստատել եւ պաշտպանել։ Արդեն շուտով հասած էր 18,000-ի մոտ քաղաքացիներու թիվը եւ այսօր արդեն հասած են 25,000-ի մոտ քաղաքացիներու թիվ, այդտեղ ասկային խորուրդ արևմտյան Հայաստան շատ խոհեմ քայլ մարավ։ Այդ քաղաքացիներու դոմարները անվտանգության հետ կապ ունեցող մտահոգություններու պատճառով այդ քաղաքացիներ դոմարները բահբանեց իր ցերկերում մեջ, ասկային խորհրդի ցերկերում մեջ, եւ լավ է, որ այդպես սրած են։ Ուրեմն ընթացան աշխատանքները, երբ որ սկսան քայլ առ քայլ լրջանալ աշխատանքները, ինչ իմաստով սկսեցինալ լուրջ էին, բայց սկսանք մոդենալ միջազգային իրավունքներու, միջազգային օրենքի դրամապանության մեջ քայլեր մշակելու եւ առնելու, ավելի աստիճանաբար սկսավ թշնամությունը եւ հակառակորդությունը, թավադրությունները փարթանալ արևմտյան Հայաստանի Հանրապետության pedagogական կառույցներուն թեմ։ Մինչև գետը հասավ այն օրը, որ 24 հունիս 2016-ին արևմտյան Հայաստանի Հանրապետությունը իր pedagogական ողջ կազմով, բացի մի քանի բացառութեն է, որոնք իրենց թեմքին քույնը արդեն բացահայտեցին,
ուրեմն Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը վավերացուց Սևրի Թաշնակիրը։ Եվ երևի այդ վավերացումը բավական շոկ ասենք ստեղծեց թե արդակին աշխարի մեջ եւ թե դարաձաշրջանի ժողովուրդներու եւ այլ փաթրիչներու մոտ։ Ուրեմն թե վավերացման ընթացքին թեմ գանկնողներ եղան, բացահայտ թեմ գանկնողներ եղան, 1001 պատճառաբանություններ բերելով, որ այդ վավերացումը նախակահը չէ, որ պետք է ընդնե, ասկային ժողովն է, որ պետք է ընդնե, չնայած որ սահմանադրության մեջ այդ բոլոր գործընթացը հստակ էր։ Ուրեմն այդտեղ ինչ որ ջեղկ մը ստեղծվեցավ, ոմանք, որ ծածուկ ներթափանցած էին մեր pedagogan գարուցներեն ներս, սկսան խմբավորվել եւ ճշնամանք արդահայտել դարբեր արիտներով այս համագարկի հայրենասեր, մաքուր եւ պարտաճանաչ գործողներու թեմ։ Առանց պատճառի, պատճառները կստեղծեին մանր մունր պատճառներով մեծ բարդ հարցեր դուրս կբերեին, չեր գարենք, բայց կարևոր է հիշել, որ ընթացքին փորձեր դեղի ունեցան Արևմտյան Հայաստանի Հանրապետության pedagogan գարուցներու հիմնական որոշումը փոխադրել նախագահականի պարլամենտականի։ Շատ լուրջ աշխատանքներ կնաց այդ ուղությամբ, եւ այդ աշխատանքի մեջ արդեն այսօր հստակ է, ովքեր էին աշխուժները, որոնք կուզեին որոշումը ինքնորոշման հիմնական կետրոնը դառնա ասկային ժողովը եւ ոչ թե նախագահական կառույցը։ Իմ վերջին հաշվով շատ էր գսեմ, որ այո, պետք է խորհրդարանականը լա, այո, բայց ոչ այսօր, երբ որ մենք արդեն գանցնենք մեր հայրենիքի հողի վրա, այնտեղ արդեն դարբեր է։ Այսօր, երբ որ մենք պայքարի մեջ ենք, այսօր մենք պատերազմի դաշտի մեջ ենք, պատերազմը միայն փամփուշտով չէ, որ գմղվի, այսօր մենք քաղաքական, իրավական պատերազմի մեջ ենք, եւ այդ պատերազմը պետք ունի ղեկավարի, այդ փանագը, ասենք, որ այդ պատերազմը գտանի, պաշտպանելով Արևմտյան Հայաստանի իրավունքները, գարիկ ունի իր ղեկավարին։ Իհարկե, ներքին գործերով մենք միշտ իրար հետ խորհրդակցած ենք, ամեն ինչը խորհրդակցությամբ տեղի ունենան, բայց ղեկավարի թերը այսօր արդեն անհրաժեշտություն է։ Չէ, պետք է երթար խորհրդարանական։ Լավ, խորհրդարանեն արդեն չեր մնացած, բացի հազիվ 11-12 հոգի, եւ Ադիտի Դավորյալ եղած էր, հետո բացահայտեցինք։ Խորհրդարանի նախակահը 4-5 հոգի շուրջը հավաքելով մնացածին ծրեց եւ գուզեր որոշումներ կայացնել 4-5 հոգիով եւ իր ղեկավարությամբ, որպեսզի Արևմտյան Հայաստանի pedagogan գարուցները մեջ այնինչ դեղի ունենա ինքը լավերջին որոշողը, եւ ինքը գներեք, այսինքն անցմնե, որ Արևմտահայության կողմեն ոչ մեկ կերպով ճանաչված չէ, ոչ մեկ կերպով, ոչ Տարակիրհայության կողմը, ոչ Արևմտյան Հայաստանի քրավյալ դարասներու վրա ապրող միլիոնավոր հայության կողմը, ոչ մեկու կողմը, եւ նույնիսկ ասկային պայքարի անցյալ իսկ չունի, ինչպես ասի այնադեն 2014-ին այդ հայրենասիրական խմբավորությամբ, չգիտեմ ինչով, ով ցանկացավ միացավ այդ կառույցին, հետո սկսան դուրս գալ ամեն մեկու իսկական քույնը։ Ուրեմն այդ գործընթացի մեջ Արևմտյան Հայաստանի իշխանությունը զավթելու եւ իրենց մատներու մեջ առնելու ցկտող այդ խմբագը, որը ափսոս որ գմասնակցեր ակտիվորեն նախկին վարչապետը, երբ որ տեսան, որ չեն կարող այդ իրականացնել, սկսան այլև այլ ցևերու թիմել, քայլերու թիմել, օրինակ
անդամալուծել կառավարության աշխատանքները։ 3-4 ամիս վարչապետը ոչ ժողովներու կգանչե, ոչ կորզունեություն, ոչ առաջարկներ ունի, ոչ ծրագրեր կմշակի։ Եվ հետո իր հրաժարականը ներկայացուց ջնշման իբրև թե որպես միջոց նախագահին վրա, որպես նախագահը սկսի զիջումներ ու երթալ։ Հանկարծ երբ նախագահը օգտվելով իր սահմանադրական իրավունքներեն հրաժարականը ընդունեց, այն ադեն բոլոր քույները դուրս եկան։ Այն 6-7 հոգին, որոնք օծի նման ներթափանցած էին Արևմտյան Հայաստանի պետական կառույցներեն ներս, մեկ շունչով ոտքի կանգնեցան և արդեն անչադողական թեկումներով կացին անգամ միևս 3-րդ Արևմտյան Հայաստանի կառավարությունը ստեղծեցին, որու ժողովները դեղի գունենային ոչ հայերենով, ասկանով բավարարվին։ 1001 պատճառապահանություն, որ սահմանադրությունը հել է, որ վերջնական չէ, չէ վերջնական է։ Սահմանադրությունը 2016-ի մայիսի 9-ին, 2015-ներ օդի մայիսի 9-ին արդեն վավերացված էր, արդեն ընդունված էր։ Եվ նախկին վարչապետը իր պաշտոնավարության վերջին 3-4 ամիսները անցկացուց կառավարության ներքին կանոնադրությունը մշակելու գործով, և ունենք մեր ցերկերում մեջ 24-ն ավելի դարբերակներ, որոնք միշտ բարելավման մեջ էին, վրան աշխատանքներ գերտար, 90% այդ ներքին կանոնադրության հիմնված է Արևմտյան Հայաստանի սահմանադրության հոդվածներում վրա։ Այսինքն այն ադեն գար այն Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրություն, և կաշխատեինք կառավարության ներքին կանոնադրությունը այդ սահմանադրությամբ մշակել։ Երբ որ բարոն նախագահը իր սահմանադրական իրավունքը կործածեց վարչապետի հրաժարականը ստորագրել ընդունել, այնադեն դուրս եկավ հանկարծ, որ եղեր սահմանադրությունը վերջնական չէր։ Ամեն բարակայի ժողովի նիստերու արձանագրությունները կան, քվեարկության արձանագրությունները կան, ամեն փաստերը կան, որ մայիս 9-2015-ին ի վեր Արևմտյան Հայաստանի պետական կառույցները կաշխատին ըստ իր որդեգրած սահմանադրության։ Ուրեմն հարկելիներ, ինչու այս կամ բոլոր մանրամասնությունները այսօր կգիսվին ձեր հետ, քանի որ մենք հաջող թավատրական այնինչ որ հարցագումներ գլար մեր աշխատանքներու թեմ, մեր չէ անձնապես, անձնական գտվեին, բայց անձնական մեր անձերու թեմ չէ, Արևմտյան Հայաստանի իրավունքները պաշտպանության գործընթացին թեմ է։ Ուրեմն դանդես էինք, չէինք պատասխաններ, դեղ եկավ, որ այս մարդիկ սանցարցակ սկսան քայլերու երթալ, որ արդեն թավատրություն է, արդեն հանցագործություն է, և նույնիսկ քրեական հանցագործություն է։ Ուրեմն մենք այս տարվա սկիզբին 2018-ի հայտարարեցինք, որ ինչ որ նոյեմբերի վերջավորության թե դեմբերի սկիզբը պիտի անցկացնենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ գումարման ընտրությունները, 5 տարվա համար նոր պատգամավորներ պիտի ընտրենք, արդեն հունվարին սկսանք մենք գրանցելու թեկնածուները։ Հանկարծ այս ամսվա օգոստոսի վերջերը, սեպտեմբերի սկիզբները, այդ թավաթիր խումբը դուրս գուկա, որ ինքը ընտրություններ բիդեն է Արևմտյան Հայաստան։ Հետաքրքիր է, և հանկարծ ցուցակը կհրապարակեմ, որ 101 թեկնածու կա, շատ հետաքրքրական, 101 թեկնածուներ, և ինչ որ ընտրության օր կորոշվի, այդ թեկնածուներու ցուցակը ցերկերնից ընկավ, և արդեն մեզ համար այդ կան զարմանալի չէր, քան որ գիտենք այդ անցերու գործելագերբը թավաթիրներու, Աչեն Ցախեն անուններ ներառված էին այդ ցուցակի մեջ։ Մենք վստահ ենք այդ ցուցակի 95%-ը դեղիակ չեն, որ իրենց անունները այդ ցուցակի մեջ հայտնված են։ Ինչու՞։ Նախ գիտենք իրենց գործելագերբը, ճիշտ գնմանի, որ մեկ հիմար քար գնեդե հորի մեջ, հետո թող կան դասը իմաստուն այդ քարը վերցնեն։ Այդպես է իրենց գործելագերբը։ Մենք այսօր գնենք, ինչ որ գուզենք հայտարարել, հաղթեցինք կսե, բարսիկը փախավ,
Facebook-ային ինչ որ հայտարարություններ, հետո թողեր տան Արևմտյան Հայաստանի Հանրապետության pedagogan իսկական կառույցները այդ կեղդը թող հավաքեն իրենց հետ։ Այդպես չի եղբայրներ։ Այդ ցուցակի մեջ ես ընդրած եմ այս ցուցակը, անունը թրինք հանցագործներու ցուցակ, բայց գներեք, այստեղ ես վստահ եմ կան անձեր, որոնք մակրամակուր հայեր են, դեղյակ չեն, իսկ ինչ կգադարվի իրենց անուններով, բարեկամական, ախպերական գաբերով, հա գտնես անունս դիր կամ ընդհանրապես դեղյակ չէ, եւ մենք կհավատանք, որ դեղյակ չեն։ Այստեղ գոյություն ունի 6-7 հոգի, որ իրար հետ իրենք ամբողջ տավարությունները կհյուսեն եւ գիրակորձեն այդ վիրտուալ պետություններ ստեղծելու Facebook-ային եւ մեկ երկու գայքերով։ Ես պիտի խոսեմ 3 անուններու մասին, որ բավարար է ցույց տալու հանրության, որ ինչպես նման ցուցակներ կգազմվին։ Առաջինը պիտի հիշեմ անձնավորությունը, որ ինքը Սուրյանի է, Սիրիակ, Սուրյո հյուսիսը, Կամիշլիի մեջ շատ բարձր հեղինակություն ունեցող մեր ազգի եղբայրն է, որու հետ մենք դարիները ի վեր այդտեղ ինքնապաշտպանման ուժերը ստեղծած ենք, պաշտպանելու հայկական, ասորական, սուրյանիական եւ այլ բնակիչներու անվտանգությունը, հայկական դուները, եկեղեցիները, դպրոցները, այս տղակը մեր հետ եւ մենք ալ իրենց հետ այդ տղակալ կան այնտեղ բավական կպաշտպանենք այդ տարածքը։ Ուրեմն այս անձը, որ հիմա անունը պիտի տամ, այդտեղ զինյալ ուժերու քունդի ղեկավարն է, որը մեծ հարգանք ունի թե տարածաշրջանի ժողովուրդներուն, ժողովրդին մեջ եւ թե Սուրյո կառավարության մոտ։ Հստակ է իր քաղաքական կողմնորոշումը, հստակ է իր ազգային ուղությունները եւ մենք ճաշնագից ենք։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ճաշնագից է եւ մասնագից է այդ քունդի գործունեության մեջ։ Օրինակ բարոն Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը, այդ քունդին համար ստեղծեց այնտեղ ռազմական ակադեմիա, որտեղ գմարզվեին հայ երդասարտները, ասորի երդասարտները, սուրյանի երդասարտները եւ այլերը եւ արաբները դեղի։ Համագործակցությունը շատ բարձրաստիճանի է, քաղաքական ցիրկորոշումը եւ նպատակները մեկ են, Արևմտյան Հայաստանի հանդեպ անսահման վստահություն կա եւ հույս երգան։ Ուրեմն այսպիսի անձնավորություն, այս անձի անունն է Ահիկար Ռաշիդ Իսա։ Այս տղուն անունը դրերեն ցուցակի մեջ, անպատասխանատու գերբով, առանց հաշվի առնելու, թե այս տղան, այս անձը, որ բարձր հեղինակություն ունի Սուրյո մեջ, եւ Սուրյո կառավարությունները շատ լավ գիտեն Արևմտյան Հայաստանի Հանրապետության pedagogan կառույցներու թեմ աշխատող խումբերու մասին, ներառյալ այս ցուցակը մշակող խումբի մասին, եւ այս տաբատիրները գերտան այդ մաքուր դղու անունը գտնեն այս ցուցակի մեջ։ Երբ այս դղուն դեղեկացուցինք, զայրույթով դղան դուրս եկավ եւ պաշտոնական նամակ գրեց։ Ես պիտի գարտամ հիմա այդ նամակի հայերեն թարգմանությունը, ինքը արաբերենով գրեց։ Գսե, հարկելի եղբայր Արմենակ Աբրահամյան, հստակորեն եւ անգեղձորեն ես չեմ քիդեր, ոչ այլ դեղեկություն ունիմ այս ցուցակեն, որում մեջ անունս ալթերված է լուսանգարովս։ Ես թարնացած եմ եւ զայրացած եմ այս միագողմանի առարկեն, որ թուրս կմնա իրավական անձերու հանդեպ հարկանքի փարոյականութենեն եւ անոնց կորձնական գարքավիճակեն ու հեղինակութենեն։ Հետևաբար ես ցեզի ուղարկեցի այս ուղերձն
ու այս բարձապանումը հարկանքով բոլոր անոնց որոնք աշխատին արևմտյան հայաստանի հանրապետության pedagogan գարուցներն ներս որովհետև մեր միջև գաբը շատ ավելի ուժեղ է քան որևէ չարաշահություն ահիկար Ռաշիդ Իսա ուրեմն հրամեցեք բարոնայք այս ցևով անպատասխանատու վերաբերմունք հոգերն ինչ է որու վատ վիճակի մեջ կցկեն, որու ինչ որ իր քաղաքական, նույնիսկ անձնական անվտանգության հետ կխաղան իրենք։ Այսօր Քամիշլիի մեջ այնպիսի ահավոր լարվածություն կա դեղի քրիստոնյաներու եւ քուրդերու միջև, որ կարող է այսպիսի ցուցակի մեջ հայտնվել այս կարևոր եւ ազնիվ անձնավորության անունը, իրեն այդտեղ ենթարկե ինչ որ նույնիսկ մահվան։ Անպատասխանատու մարդիկ են ասունք։ Եվ գահավակնեն, որ իրենք արևմտյան Հայաստանի իրավունքները պաշտպանեն, առանց արևմտյան հայերու։ Երկրորդ անունը պիտի չդամ, բայց հայտնի իր համբավը ունեցող հայ թոշակի ելած ժեներալ մնե, որ Լիբանան գաբրի, հարկված հայության կողմի, հարկված դեղի թե իշխանություններու կողմը, թե դեղի փանագի կողմը, ազգային փանագի կողմը, Լիբանանի, եւ թե դեղի քաղաքական ուժերու կողմը։ Մակուր անցմը, մակրամակուր անցմը, որ գցկտի հայկական ազգային քերակույն շահերու իրականացման, կտխմեն անունը այս ցուցակին մեջ։ Նույն անցի հետ նորեն հերախոսային զրույցով գբարձապանվի, որ ինքը դեղիագիսկ չէ, որ իր անունը ներառված է այդտեղ եւ իհարկե զայրույթը կհայտնի եւ խնդրեց բարձապես, որ հիմա այս հանգրվանին անունը չհիշենք եւ մենք հավատարիմ կմնանք մեր ընկերներուն ցանկություններուն, եթե հրաման չդա, որ անունը հիշենք, չենք հիշեր։ Ինքը ասավ օրը գուկա, ես ասավ գհայտարարեմ, որ ես կապ չունեմ այդ ցուցակի հետ եւ արդեն չգամ այդ ցուցակի մեջ, ոչ թե Թուրսկու կամ, արդեն չգամ։ Սա երկրորդ հոգերն ինչ է, որու անունը գարադավորեն, որու հեղինակությունը գանարքեն, հոգերն ինչ է։ Այսօր իրենք ուզեցին այդ ցուցակով դուրս գալ։ Իսկ երրորդը ամենաձիզաղելին մեր սիրելի ընկեր Ռազմիկ Խոսրոևը, ասորի համայնքի այստեղ Հայաստանի Հանրապետության մեջ ներկայացիչը, որ պաշտոնական թիմում ներկայացուցած է արևմտյան Հայաստանի Հանրապետության իսկական ազգային ժողովի առաջիկան ընտրություններու որպես տեկնածու մասնակցելու մասին։ Պաշտոնական թիմում ներկայացած է, իհարկե այդ թավատիրները դեղիագիսկ չեն, անունը տրած են իրենց ցուցակի մեջ։ Հայդարագություն, հայդարագություն։ Այս մարդը եւ ընդհանրապես մեր ասորին ընկերներուն հետ արևմտյան Հայաստանի Հանրապետության pedagogan գարուցները լուրջ համագործակցության մեջ ենք դարբեր երկրներու մեջ իսկ, եւ հարաճիգա 1-2 ամսվա մեջ արդեն պիտի հրաբարակվի կարևորագույն քայլերը մեկը, որ միասին մենք այսօր կզրակրենք երթալ եւ իրականացնել արևմտյան Հայաստանի իրավունքները պաշտպանելու ուղղությամբ։ Գտնեն անունը իրենց ցուցակի մեջ։ Երեք անուն, որ կարևորություն ունին, եթե այս երեք անունի հետագա ընտրատարձը, իրենց հրաբարագելիք նամակները կամ կեցվածքները, որ հաշիվ չեն, հաշիվի չեն առներ, մնացածներ ցուցակի, որոնք սովորական մարդիկ են, հա, ես չեմ ասեր, ոչ մեկ բան չունիմ այդ անուններուդ հետ, հայերեն ասեր մարդիկ ալ կռնալ, առանց հաշիվ ընելու, տխմեցեք անունները, մեկ ադասպես մեծ ցուցակ մցույց։ Հարազատներ, նայեցեք Սողոմոն իմաստունի պատմությունը ծանոթ է բոլորին։ Երբ որ երկու գին ներկայացան, մեջտեղնին մի հատ երեխա, երկու գիները
կհայտարարեին, որ ամեն մեկը գսեր, այս իմ զավակն է, իմ երեխան է։ Սոլոմոն իմաստունը կորզածելով իր իմաստությունը գսել, ավ, խնդիր չկա, գիսենք այս երեխան, թող ամեն մեկ գին առնե իր բաժինը։ Մի հատ գսե, հա, գիսենք, իսկ մույսը կաղաչե կբաղադե ոտքերը կամփորե Սոլոմոն իմաստունին, որ չէ խնդրեմ, թող ինքը առնե, միան չգիսես երեխաս, թող չի մեռնի իմ երեխան։ Ճիշտ նույնը կատարվի ընկերներ այսօր։ Գիսեն, գանչադվին, գերտան իրենք ուրիշ կառավարություն, ուրիշ ազգային ժողով, ուրիշ չգիտեմ ինչ, հոգերն ինչ է, կամ որ իրենց հոգը Արևմտյան Հայաստանը չէ, իրենց հոգը կամ հարվածել Արևմտյան Հայաստանի իսկական իրավունքները պաշտպանողներուն, կամ իրենք ինչ-որ նյութական ակնկալություններ ունեն, այդպես մոտեցում ալ կա։ Հիմնական դարագարձությունները մեկը այդպես է, որ հաստատենք Արևմտյան Հայաստանի իրավունքները, մենք գսենք, իսկական պետական կառույցները գսե, որ այդ իրավունքները, որ հաստատենք, երթանք իրականացնենք և մեր պահանջները իրագործենք, իսկ մյուսները, չէ, այդ իրավունքները մենք կրտանք վարձով դալ Թուրքիո, ինչպես Հոնկոնգը, ինչպես Գուանտանամոն, այդպես է։ Թուրքիո արդակին գործոստ նախարարությունը ահրելի մեծ գումարներ դրամատրած է, հարվածելու ոևէ լուրջ աշխատանք Արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպանության ուղղությամբ։ Մենք ինչ իմանանք, որ նման թավատիրներ, երբ որ այս տեսակ անպատասխանատու երեխան գիսելու ալ պատրաստ են, վարձով դալու ալ պատրաստ են, ինչ իմանանք, թե ուրտեղ են կստանան փող։ Փող, քանի որ մյուս անուններ են ցուցակի մեջ մեգումը փող հոստացած են, դղան նեղության մեջ է, նյութական նեղության մեջ է, իրենցած են եգուր մենք քեզի ինչ-որ եգամուտ կապահովենք, ուրտեղ են։ Ամեն բարակայի, մեկտին տնելով այս բոլորը, այսեղ շատ կարևոր գետ մգա, Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ամենակարևորն է, որու հոդված երրորդը իր 1, 2 և 3 կետերով հետևյալը գսե։ Հոդված 3, գետ 1, Արևմտյան Հայաստանի Հանրապետության իշխանությունը, որպես հայկական պետության իշխանություն, գպատկանի հայ ժողովուրդին։ Գետ 2, ժողովուրդն իր իշխանությունը գիրականացնե ազատ ընդրություններու և հանրակվեներու եղանագով, ինչպես նաև սահմանադրությամբ և օրենքով նախատեսված պետական մարմիններու և պաշտոնադար անձերու միջոցով, այսինքն այն մարմինները, պաշտոնական մարմինները, որոնք ամրապնդված են սահմանադրությամբ միայն իրենք իրավունք ունին Արևմտյան Հայաստանի իշխանությունները գազմագերբող կամ ձևավորող ընդրությունները գազմագերբել։ Հասկանալի է, անձեր խոհանոցներու մեջ նստած հոտվածներով սպաղվող հարցեր, անձեր իրավունք չունին Արևմտյան Հայաստանի Հանրապետության իշխանությունները ձևավորել։ Գետ 3, իշխանության յուրացումը որևէ գազմագերբության կամ անհատի կողմէ հանցակործություն է, պարոնայք, հանցակործություն, որը գնդկրգե քրեական բնույթ, այս անձեր, որ անունները դվի և այլեր, ունինք մեր մոտ բազմաթիվ նամակներ, որոնք կհայտնեն իրենց անդեղյակ ըլլալը և առանց իրենց համացայնության, իրենց անուն այս ցուցակի մեջ հայտնվիլ և հրապարակվիլը, այդ անձերը գրնան մեկը, ամեն մեկը յուրականչյուրը քրեական թատփանա այս հանցակործներու թեմ, իրենց անունը շահակործվելու և առանց իրենց համացայնության նման գարույցի ստեղ երևակայական գարույցի մեջ ներառվելուն համար։ Արտընցեք, իհարկե հանցակործներուն չեմ սեր, արտընցեք, մեր հարազատներուն գսեմ, որպեսի իմանանք, այն որ ովքեր դարիներու, դասնամյակներու և հայրավոր դարիներու ընթացքին աշխատեցան հայ
ժողովուրդի քերակույն շահերուն թեմ օգտագործեցին հիմնականորեն սուդը եւ գեղձիկը եւ խղաթյուրված իրողությունները ապագողնորոշելով ժողովուրդի հավաքական քիդակցությունը մենք պատասխանատու ենք ադորամար այսօր ելույթ ունենանք այդ հանցագործությունները բացահայտելու համար իհարկե ես կհամարեմ որ բավարար է այս կանը նոյեմբերի վերջին շաբաթը արևմտյան Հայաստանի Հանրապետության Պետական Կառույցները սահմանադրական կարգով պիտի անցկացնեն իրավական եւ իսկական պարլամենտական ասկային ժողովի ընտրությունները, որու տեխնացուները թիմումով ներկայացած են արևմտյան Հայաստանի Պետական Կառույցներուն, այդ թիմումները հրաբարակված են մեր պետական պաշտոնական գայքերուն մեջ, յուրաքանչյուր հայ մտնելով մեր գայքերը, գրնա սխմելով յուրաքանչյուրի անունի տակ, դեսնե իր թիմումը։ Հստակ թիմում պիտի ներկայացնե տեխնացուն և ոչ թե անդեղյակ պիտի ըլլա, իր անունը հանկարծ պիտի հայտնվի հանցագործներու ցուցակի մեջ։ Եվ ընդրությունները պիտի գայացվին արևմտյան Հայաստանի քաղաքացիներու կողմեն, գրանցված քաղաքացիներու կողմեն, որոնք այսօր հազիվ 25,000 են։ Հիմա իրենք կհրապարակեն ինչ որ 50, չգիտեմ քանի հազար հոգի ցայն դվերը։ Որտեղ են, ով է դվողը։ Ադրբեջանցի են, թուրք են, ով են։ Ով են։ Ամոթալի գեդերը մեկը հարազատներ, ցավալի է։ Մեզ գստիպեն այս լեզուով խոսիլ, արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ցուցակ առանց արևմտա հայերու։ Երկրորդ արևմտա հայության համակումար առանց արևմտա հայերու։ Հազարնար յոթին արևմտա Հայաստանը երիտ թուրքերուն նվիրել։ Գտեսնեք ինչպես իրար կապված են հարցերը։ Կամ արևմտյան Հայաստանի մասին ինչ որ գխոսվի, պետք է որ այդ ուժերու կոնտրոլի տակ լա, կամ պետք է հարվածենք։ Ոչ կրնակ կոնտրոլի տակ առնել արևմտյան Հայաստանի իրավունքները, ոչ ալ կրնակ հարվածել։ Վերջին խոսք մեր հարազատներուն, հարազատներ, արևմտյան Հայաստանի Հանրապետության Պետական Կառույցները այսօր նախ իրենց աշխատագիցները եղած են 2004-ին ասկային խորհրդի հիմնադրողները, երկրորդ այս մեր պետական կառույցները իրենց ներկայացություն ունին մագի դարբեր հանձնաժողովներ են ներս եւ արդեն պաշտոնական թիմումով եւ մագի ըստ մագի կանոնադրության աստիճանաբար մագի անդամ դառնալու մեխանիզմի ընթացքի մեջ ենք։ Երորդ արևմտյան Հայաստանի Հանրապետության Պետական Կառույցները գվայել են դարակիր, երեքից դարակիրի տակ, դարակիրը սպիրկի հեղինակություն ունեցող եւ ժողովրդի կողմեն վստահված անձնավորություններու, քաղաքական գործիչներու, մտավորականներու, հրապարակախոսներու, հեղինակներու վստահությունը։ Եվ այդ վստահությունը ամրապնդված է վիդեոյով Մետր Կասպար Դերդերյանի հրաբարագած հայտարարությամբ, որտեղ գիշե այդ սյուներու անունները, այդ ասկային գործիչներու, որոնք 50-60 տարվա պատմություն ունին, եւ ոչ թե ինչ որ Մոսկվան նստած, Կրասնոդար նստած աստին անտին անձանոտ դարակիր սպիրկի կողմեն, ուրեմն չորրորդ արևմտյան Հայաստանի Հանրապետության Պետական Կառույցները սերդ եւ ամենօրյա հարաբերություններու մեջ են արևմտյան Հայաստանի քրավյալ տարածքներեն ներս ապրող միլիոնավոր հայության ներկայացուցիչներուն հետ։ Ուր եկած եք, թավաթիրներ չափվելու
արևմտյան Հայաստանի Հանրապետության pedagogan կառույցներուն հետ։ Ուր գլուխնիդ կտխմեք։ Դուք ինչ ունիք այս բոլորին։ Եվ այս բոլորի գլխուն 5-րդը հիշեմ, քաղաքացիություն։ Քանի քաղաքացի դոմար գա ցերցերքը։ Դուք ինչպես կրնաք հանդես գալ այդ քաղաքացիներու անունով։ Դուք անոնց անուններն իսկ չեք գիտեր։ Անոնց հասցեներն իսկ չեք գիտեր։ Մեր ժողովուրդը խոհեմ է, քիդագից է, այս բոլոր իրողությունները գտնենք մեր հայության թե դարակիր սպիրկի մեջ, թե Հայաստանի Հանրապետության ներս, եւ թե դարակիր եւ թե կրավյալ արևմտյան Հայաստանի տարածքներին ներս ապրող հայության քիդակցության կանցնենք այս բոլորը։ Մինչև հաջորդ հանդիպում կողջունեմ ձեզ։